Ազատության հրապարակում աննախադեպ համերգից հետո ապամոնտաժման վերջին աշխատանքներն են։ Մեկ օրում պետք է հավաքել բեմը, ամֆիթատրոնն ու լուսային ձևավորումն ապահովող կռունկները։ Երկու օր առաջ ուղիղ 2.5 ժամով օպերայի շենքն ու հրապարակը վերափոխվել էին խորհրդավոր մի աշխարհի, որտեղ կար ամեն ինչ երկրի արարչագործությունից մինչև ներօրյա իրականություն։ Հայկական մաքուր, անաղարտ երգ ու բարի հրավառության կենտրոնում Գոհար սիմֆոնիկ նվագախումբն ու երգչախումբներ հայ էստրադայի աստղերի հետ միասին։ Սա աշխարհը նվաճած Գոհարի առաջին ելույթն էր Երևանում։ Գոհար երաժշտական մեծ ընտանիքը ստեղծվել է 10 տարի առաջ Գյումրիում լիբանանահայ Խաչատուրյանների ընտանիքի նախաձեռնությամբ։ Գոհարը բազմաթիվ հաջողություններ է գրանցել աշխարհի տարբեր երկրներում։ Նրանք համերգներով հանդես են եկել Լիբանանում, Կիպրոսում, Կանադայում, Թուրքիայում, Ռուսաստանում, Սիրիայում եւ այլուր։ Սփյուռքահայ ընտանիքը իդեմս լիբանանահայ մեկենաս Հարություն Խաչատուրյանի միջոցներ չի խնայում Գոհարի միջոցով աշխարհով մեկ Կիլիկիայի հայկական թագավորության դրոշը ծածանելու եւ Այբենգիմին նեցուկ կանգնելու համար։ Գոհարի համագործակցությունը հայ աստղերի հետ սկսվեց պապենական Կիլիկիայի երգի ու տեսահոլովակի ձայնագրությամբ և շարունակվեց օպերայի Բաքում հայ իրականության մեջ աննախադեպ ու ցնցող համերգով։ 3500 հանդիսատեսի համար Ազատության հրապարակում ամֆիթատրոն և երկու մեծ էկրան, որոնց միջոցով ցուցադրվում էր ողջ համերգը 3D ֆորմատով։ Գլխավոր նորամուծություններից էր օպերայի շենքի վրա եռաչափ քարտեզը, որի շնորհիվ օպերայի շենքը կարծես ամբողջ ընթացքում պարում էր։ Համերգային ծրագիրը Հայաստանից Դոմինո և Կիպրոսից Հայասա ընկերությունների համատեղ աշխատանքի արդյունքն էր։ И սկզբանը գիտենք ինչ ենք անում, դրա վրա ինչքան է պետք աշխատանք, ջանք, մենք դա անում էինք, ում պատմում էինք, ոչ ոք չէր հավատում։ Արդեն համերգը կայացել է, բոլորը զանգում էին, ասում են մենք չենք պատկերացնում, որ սրա մասին էր խոսքը գնում։ Համերգն իրականություն դարձնելու համար պահանջվել է 1 տարի, ֆինանսական ու մարդկային բազմաթիվ ռեսուրսներ, ընդգրկելով լայն աշխարհագրություն։ Ձայնային սարքավորումներն ու շարժական հեռուստակայանները բերվել էին Գերմանիայից, լուսավորումը, բեմի ձևավորումն ու տեսախցիկներն Անգլիայից։ Օպերայի շենքը զարդարող անիմացիաների պատասխանատուն Հոլանդիայի թիմն էր, բազմաթիվ մասնագետներ կային նաև Բելգիայից ու Լիբանանից։ Գոհարի 170 անդամներն ու 11 էստրադային երգիչները 2.5 ժամ մոտ 4000 հանդիսատեսի համար կատարեցին հայտնի շատ երգեր, որոնք հնչեցին նոր ակուստիկայով Գոհարի կենդանի նվագակցությամբ։ Հայ էստրադային աստղերի երգերը նույնպես հնչեցին նոր սիմֆոնիկ գործիքավորմամբ։ Ամբողջ համերգն ընթացավ առանց հաղորդավարի, ընթացքում Միմոսի կերպարն էր ապահովում անցումները։ Համերգն արբանյակային եւ օնլայն հեռարձակմամբ դիտել են նաեւ աշխարհի տարբեր ծայրերում։ Հայաստանի նորագույն պատմության մեջ իրականություն դարձավ մի նախաձեռնություն, որի կազմակերպիչների դրդապատճառը ոչ միայն գեղեցիկ ու աննախադեպ շոուն, որակյալ ու անաղարտ երգը, երաժշտությունն ու պարն էր, այլև հայապահպանության պրոպագանդան ու պատմական Հայաստանի վերականգնման ակնկալիքը։ Գոհարի բոլոր համերգներն աշխարհի բոլոր երկրներում բարեգործական են եւ բոլոր համերգների ժամանակ ծածանվում է Կիլիկիայի թագավորության դրոշն ու հնչում է պապենական Կիլիկիայի երգը։ Սոլնե Միքայելյան, Կարեն Չիլինգարյան, լուրեր։